Ինչի արդյունքում ակտակվել է այդ բաժինը։ Հիմա ես կդժվարանամ դա գործնեության տեսակներ բանը, ուղղակի արմավի գործնեության։ Արմավյան, էլի օթի հարկի չվճարված գումարը։ Օթի հարկի չվճարված գումարները կարծեմ ավելի մեծ է։ Բայց այդ փողը ո՞նց է մարդվել։ Այդ փողը ո՞նց է։ Դե օրենսդրության սահմանված կարգով, այսինքն կամ պետքա աջուտ հայտարարի դիտի իրացվի, կամ եթե չեսնակ ճանաչում։ Հիմա 7 միլիարդ է հեչեցվել, ինչով ապայմանավորվել։ Ինչն է 7 միլիարդ։ Նախապես հայտարարում էր, որ 24 միլիարդի բաժակ ունի արման։ Որոշման նախագիծը, որ դրվել է շրջանառության մեջ, այսօր 9 միլիարդ է դրված։ Ինչ նախապես ու ինչ ասեց նվազեցումը։ Նվազեցումը չգիտեմ, որ նվազեցման մասին է, սկզբից գնահատված էր գույքը, որը դրվել է։ Գույքը չէ, պարտքի մասին եմ ասում, արմավիայի ունեցած պարտքը։ Արմավիայի այս գույքով ամբողջ պարտքը չի մարվում, այս գույքով մարվում է պարտքի մի մասը, որովհետև պարտքը ավելի մեծ է։ Հանսապարեն ո՞նց է որ տարիներ շարունակ այդքան տենց գուտակվեց ու ասենք կառավարությունը ոչ մի բան չէր անում, որ չգուտակվի։ Ո՞նց, ինչից հետո, ինչ որ կետից հետո բարձ դարձավ, որ էլ չի վերադարձնել գումարները։ Գիտեք, կառավարությունը կոնկրետ ինչ պետք է անել, որ։ Դե օթի հարկը տարիներ շարունակ օրինակ չէր վճարվում։ Այն լծակները, կառավարման են համակարգը, որ կա, եւ այն օրենսդրությունը, որ կա, այսինքն հարկայինի միջոցով արձանագրվում էր այդ պարտքը։ Այսինքն ուրիշ ինչ պետք է անել։ Եթե օրինակ սովորական քաղաքացին հարկ չվճարի մի ամիս կամ 3 ամիս, ու ասենք շատ վատ հետևանքներ կունենա, իսկ Արմադյան հապարտական է, այսինքն պարտքը ձևակերպում է պարտքը, երբ ուժերա դնում։ Նույնը կատարվել է նաև Արմավիայի։ Բայց ինչ որ պահ կա, որ դատարանը դիմում բռնագանձելու չէ, որ 24-ի միլիարդի չհասներ, այսինքն ինչ եղավ, որ ինչ այդ պահը եղել անցած ամիս սկսվել այդ դատարանը։ Բարձրաֆերան ինչու հենց ֆինանսների նախարարությունը եւ ինչ է անելու Գագիկ Խաչատրյանի ղեկավարած կառույցը Միկայի հետ։ Այդ մանը տարբեր քաղաքապետերի ցուներ կա։ Ուրեմն դա երբ որ տալիս են ֆինանսների նախարարության, նույն ինչ որ անցաչափակից էլի բախվում է դա հանդիպում։ Ամերիկային դա ոչ թե տալիս են ֆինանսների նախարարությանը որպես նախարարության սեփականը, չէ՞, ուղղակի նախարարությունը էլ լիազորված է, որ պետական գույքը որը հանձնում է կառավարությունը։ Ոչ թե դրվում է ֆինանսների նախարարության աշխատակիցներին օգտագործել, այլ ցանկացած գույք, որ պետությունը վերցնում է, դա դրվում է ֆինանսների նախարարության։ Դերը ոչ ինչ լավ չի ընթանում։ Պարոն Միքայել Բաղդասարյանի ցնցակացումը կապված է Սերժ Սարգսյանի մտերիմների բիզնես հետաքրքրությունների հետ։ Ունեք նման տեղեկություններ։ Չեք ճանաչում ընդհանրապես անձնապես Միքայել Բաղդասարյանին։ Հստացած ճանաչում եմ։ Հետո ամբողջ գույքը կբավարարի պարտքերը փակելու համար ձեր կարծիքով։ Ու եթե չբավարար, ինչ արինեն։ Ես կդժվարանամ դեր արդեն պատասխանել, որովհետև անմիջապես չեմ զբաղվում այս բոլոր կողմերով։ Ծառման, ցնցակացման չէ։ Ես կարծում եմ, որ դրա համար համապատասխան մարդիկ կան, որոնք զբաղվում են այդ հարցով, կարող են իրենց դեր։ Եթե չբավարարի, ինչ արինեմ։ Եթե չի բավարարում, սնանկության գործընթաց։ Սնանկությունը, ասես պարտք գումարներ չունի պահած, այս օֆշորային գոտիներում կամ բանկերում ամեն ինչ։ Եթե ես ուզում եմ, գիտեմ, դու ես այս հետապես չեմ։ Ֆինանսների նախարարությունը կարող է ստուգել նրա օֆշորային հաշիվներում կան գումարներ, չկան, կան նման մեխանիզմներ։ Ֆինանսների նախարարությունն այն ստորաբաժանը, որ ես ներկայացնեմ, նման մեխանիզմներ չունի։ Այդ ստորաբաժանը անում է բյուջետային պլանավորման դեպարտամենտը։ Չունի դեպարտամենտ։ Իսկ Հայաստանի կառավարությունը ունի նման իրավապահ մարմինները, պիտի զբաղվեն դրանով, ինչ ո՞նց է մեխանիզմը։ Ենթադրում եմ, որ պետք է ունենա։